Արցախի ազգային ժողովը հայտարարություն է արել բոլոր խմբակցությունների մասնակցությամբ Գուրգեն Արսենյանի վերջին հայտարարությունները համարելով պառակտում մցնող եւ ձեզ ցանելով որպեսի հարցը էթիկայի հանձնաժողովում քննարկվի։ Դուք էթիկայի խախտում տեսնում եք եւ առանց քաղաքացիական պայմանագրի հնարավոր չի լինի, պատրաստվում եք հարցը էթիկայի հանձնաժողովի շրջանակներում քննարկել։ Ոչ, չեմ պատրաստվում, այլ հարցեր կան։ Իսկ ի՞նչ է մտածում, որ ինչի՞ ես մտածում, որ բոլորը այդ հավասար դու պետք է հարցնաս։ Բայց ինչի՞ հավասար։ Որովհետեւ բոլորը ով հարցա դու կողքից մտնում ես։ Դե վերջացրու։ Հասկացա, բայց ես չեմ պատասխան։ Մի րոպե, աստիճան, կվերադառնամ։ Ասեք, լսում եմ։ Նրա տեսակետները ինչպես եք գնահատում, կիսում եք, խախտում տեսնում եք էթիկայի։ Ոչ, չեմ տեսնում եւ համարում եմ, որ ընկալումը Արցախի մեր գործընկերների ճիշտ չէ, որովհետեւ հենց պարոն Արսենյանը անձամբ ոչ միայն հիմա, այլ նաև տարիներ շարունակ այնքան շատ բան է արել Արցախի Հանրապետության համար, որ ուղղակի չեմ էլ ուզում նույնիսկ թվարկել, իսկ ընկալումը ճիշտ չի եւ կարծում եմ այդ թեմայի մասին խոսելը տեղին չէ։ Էթիկայի հա։ Ես նորից եմ ասում։ Նորից եմ ասում։ Միջոլոց Արսենյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորը, չէ՞, ես ճիշտ եմ հիշում։ Ես էլ նույնպես, չէ՞։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, չէ՞, կառավարության ծրագիրը հաստատում, որով այդ նույն բյուջեով Արցախ գնում է կոմունալ վճարումները, գնում է աշխատավարձները եւ բոլոր հնարավոր օգնությունները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունը, իմիջիայլս Արսենյանը ազգային ժողովի падգամավորն է, որը դա այդ ամեն ինչը անում է, բայց այնուամենայնիվ պարոն Արսենյանը, ինչպես խմբակցությունները Արցախի միասնական հայտարարությունն, իսկ պարոն Արսենյանը Հայաստանի Հանրապետության падգամավորն է։ Ես կարծում եմ պատասխանեցի։ Ներողություն եմ խնդրում։ Ներողություն։ Բոլորն են մեր հայրենակի Մոսկվայում ապրող Վաշինգտոնում։ Հնարավոր է այլն դիմադիր падգամավորներ լինեն, որոնք եւս անձեռնում են խելությունը զրկելու հարց բարձրաձայնում։ Չեմ կարող ասել, բայց նաեւ չեմ բացառում։ Երրորդ օրվա հնարավորության զովացին որների ծնողները եկել են միջատ։ Հա, ես ազգային ժողովի դիմաց են եկել զովացին որների ծնողները ու հանդիպում են պահանջում ձեր հետ, հանդիպել եք նրանց հետ։ Ես հաշվի առնելով իրավիճակը, ես պայմանավորվել եմ իրենց հետ վաղը հանդիպել։